Մենք վաղուց ֆիքսել ենք, որ բոլորս, այդ թվում եւ ԱԳՆ պաշտոնական հայտարարություններում, որ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի համար ստեղծվել են այնպիսի պայմաններ, որ նրանց ֆիզիկական անվտանգ գոյությունը հնարավոր չի եղել եւ տեղի է ունեցել բռնի տեղահանություն։ Էլ ոնց ասենք, հիմա ամեն օր ինչքան շուշուտ դա կրկնենք, այնքան ավելի հայրենասեր կդառնանք։ Ուզում եմ եւ ես հիմա ի պատասխան ձեր հարցի իմ կարծիքով կարևոր մի քանի հայտարարություն կանեմ եւ գնահատական կտամ։ Ուզում եմ շատ ուղիղ ասել, որ ես այս պահին Լեռնային Ղարաբաղի հայերի իրենց բնօրրան, իրենց տներ վերադառնալու եւ անվտանգ ապրելու պայմաններ չեմ տեսնում։ Եվ անկեղծ ասած, չեմ տեսնում նաև Ադրբեջանի կողմից ջանքեր այդ պայմանները ապահովելու ուղղությամբ։